Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Ստոկհոլմում անցկացվող ԵԱՀԿ արտգործնախարարների նիստի շրջանակներում առանձին-առանձին հանդիպումներ է ունեցել Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպման մասին Թվիտերում գրել է. «Կարևորվեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացի լիարժեք վերսկսումը ԵԱՀԿ Մինսկի խմբի մանդատով»։ Միրզոյանը նշել է, որ պետքարտուղարի հետ հանդիպումը անցել է կառուցողական մթնոլորտում։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի և Էնթոնի Բլինքենի հանդիպման մասին Ադրբեջանի արտգործնախարարությունը հաղորդում է, որ կողմերը քննարկել են երկկողմ հարաբերությունների զարգացումը, այդ թվում տնտեսության, էներգետիկա և անվտանգության ոլորտում։ Բայրամովը Բլինքենին ներկայացրել է Հարավային Կովկասի իրավիճակը անցած տարվա պատերազմից և հրադադարից հետո, ինչպես նաև հայ-ադրբեջանական սահմանի վերջին լարվածության պատճառները, հաղորդում է պաշտոնական Բաքու։ ԱՄՆ-ի պետքարտուղարը Լեռնային Ղարաբաղի հարցը քննարկել է նաև Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ հանդիպմանը, ինչպես նաև հարավկովկասյան իրավիճակին անդրադարձել է ԵԱՀԿ արտգործնախարարների այսօրվա նիստում ունեցած ելույթում։ In the Caucasus, we welcome the resumption of a direct dialogue between Armenia and Azerbaijan. Մենք ողջունում ենք Հայաստանի և Ադրբեջանի կառավարությունների միջև ուղիղ երկխոսության վերականգնումը և նրանց հորդորում ենք առաջընթաց արձանագրել մարդասիրական խնդիրներում՝ ներառյալ բանտարկվածների ականաձերծման, անհետ կորածների, մարդու իրավունքների և միջազգային հումանիտար օրենքների խախտումների պնդումների ուղղությամբ պատասխանատվության ենթարկելով մեղավորներին։ A lasting and just end to the Nagorno-Karabakh conflict. I hope that we can work on that together as well. Հուսով ենք մենք բոլորը ներառյալ Ռուսաստանի հետ կարող ենք միասին աշխատել շարունակելու հասնել առաջընթացի, ասել է ԱՄՆ-ի պետքարտուղարը, բոլոր կողմերին կոչ անելով կարգավորել չլուծված խնդիրները, ինչպիսիք են սահմանի դեմիլիտացիան և դեմարկացիան, տնտեսական և տրանսպորտային կապերի վերականգնումը և շարունակել ներգրավվածությունը Մինսկի խմբի համանախագահների հետ Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական խաղաղ ավարտին հասնելու համար։ We urge all parties to resolve other outstanding issues like border delimitation and demarcation, the restoration of economic and transport links, and to continue to engage with the Minsk Group co-chairs for a lasting peaceful end to the Nagorno-Karabakh conflict. Պետ դեպարտամենտի մամուլի ծառայությունը հաղորդում է, որ Բլինքենը Կովկասյան տարածաշրջանի իրավիճակը նախորդին քննարկել էր նաև Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ։ Լատվիայի մայրաքաղաք Ռիգայում ՆԱՏՕ-ի անդամ երկրների արտգործնախարարների նիստի շրջանակներում նրանք երկկողմ հանդիպում էին ունեցել։ Ստոկհոլմում ԵԱՀԿ արտգործնախարարների խորհրդի նիստում Չավուշօղլուն ասել է, թե Կովկասում հնարավորությունների պատուհան է բացվել ամուր խաղաղության հասնելու համար։ Նրա խոսքերով ԵԱՀԿ Մինսկի խումբը, նրա համանախագահները և մշտական անդամները այդ հարցում կարող են իրենց ներդրումն ունենալ։ The Minsk group co-chairs together with the permanent members of the group can also make contributions based on the new realities. Եվրամիության արտաքին քաղաքականության հարցերով բարձր հանձնակատար Ժոզեփ Բորելը եւս Ստոկհոլմի այսօրվա նիստում անդրադառնալով Լեռնային Ղարաբաղին երկու կողմերին կոչ է արել հարգել հրադադարը. As for Nagorno-Karabakh, we urge both sides to respect the ceasefire. Եվրամիությունը աջակցում է Մինսկի խմբին և պատրաստ է քաջալելել հակամարտության, բանակցային համապարփակ և կայուն կարգավորման ուղղված ջանքերը, ասել է Ժոզեփ Բորելը։ Վրաստանի արտգործնախարար Դավիթ Զալքալյանին Ստոկհոլմի նիստում ասել է, թե Վրաստանը հանդես է եկել նախաձեռնությամբ երկխոսության հարթակ լինել Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի միջև տարբեր ձևաչափերով հանդիպումներ անցկացնելու համար։ Dialogue platform that would include Georgia, Azerbaijan, and Armenia, and would provide Georgia as a venue for trilateral meetings in various formats.